Арифис. Арифис. Номерчик. Ուրեմն հարգելի մեր հանդիսատես, հարգելի մշտական հանդիսատես, փոքրիկ բալիկներ ու հարգաժան նախագահ եւ տիկին Սարգսյան։ Այսօր մենք բոլորս միասին դիտելու ենք մեր շատ սիրելի հեքիաթներից մեկը՝ Սուտլիկ Որսկանը Հովհաննես Թումանյանի։ Փորձենք բոլորս միասին մանկանալ ու փորձենք բալիկներին շունչ տալ, որպեսզի իրենք ճիշտ դաստիարակվեն, ներկայացման շնչով դաստիարակվեն։ Խնդրեմ, համարենք ներկայացումը սկսված, ձեզ բարի դիտում։ Ջան, ջան, տեսնում եք։ Այդ ինչ է։ Այդ ձերքինս ինչ է։ Բղինձը ինչ է։ Հենց սրա մեջ էլ փլավը պիտի եփենք, հա։ Լսի։ Բայց այդ բղինձը ոնց ոչ թե տակ չու։ Ուրեմն էս լսի բադը։ Բղինձը։ Բրինձը փոստ է։ Դե հազարասին գերի գնացել էի։ Օ՜։ Հա, բանո, այն ամբերիցուն է, դե որ գնալու է։ Հա, թվար, թվար։ Որտեղը որ սկա սուս կանե։ Որտեղ ահ կա գուս կանե։ Գիտեն տարիս, որպեսի դառնանք մեր հայ ազգի համար կարևորագույն զավակ։ Հարգելիներս, այս թատրոնում ստեղծագործում են ամենավաստակաշատ դերասաններից սկսած մինչև նորեկ դերասաններ։ Մեր թատրոնի հիմք որպես այդպիսին Մելինե Սիմոնյան, մեր թատրոնի հիմք որպես այդպիսին Գառնիկ Պետրոսյան, մեր թատրոնի հիմք որպես այդպիսին Արինա Հունանյան, Սոնա Ավետիսյան, Կարինե Ավալարյան, Աթի Բեկյանյան, Վահագն Պետրոսյան եւ Ձմեր պապիկը ինձ նամակ էր գրել։ Ասեց, միջև նոր տարին գա, միջև տոնածառը դնեն, երեխաները պետք է։ Ոչ, երեխաները պետք է հեքիաթ սովորեն։ Լսակ ոտանավոր ստացվեց։ Եղավ, ուրեմն հեքիաթ սովորելու համար, կարդալու համար, հիմա ձեզ կտանք գրքեր, հեքիաթներ բոլորի նվեր։ Ասեք շնորհակալություն։ Ծապ տվեք։ Վերցնելուց ասում եք շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես դու։ I'm going to go.